Մարտի 14-ին ժամը 23-նից 25-ին Հիվանդանոցից հաղորդում ստացվեց ոստիկանության Շենգավիթի բաժնում։ Գտած ցածկած վերկերով բուժողականեր դիմել ներքին Շենգավիթի բնակիճ 18-ը նոր բոլորած մի երիտասարդ։ Նա հայտնել էր, թե պատահհման բնկել է իրեն Բաքում։ Մեկնած օպերատիվ խումբը բարձրաց, սակայն որ երիտասարդը վնասվածները ստացել է Հազանգից մոտ 40 եվրոյի առաջ Սողոմոն Տարոնցու փողոցում, անհայտ անձի հարցրած դանակի հարվածների հետևանքով։ Ըստ բժշկի տեղեկանքի՝ բացատրություն տալու։ Նշանակված դատաճաշակական փորձաքննություն եւ ոստիկաներն անցան գործի։ Քրեական հետախուզների ստաճ սոպերատիվ տվյալներն իրացնելիս հայտնվեց բարձել որ ցած վիճաբանության ընթացքում երիտասարդին դանակահարողը նրա տարեկից, ցակայն 18-ը դեռ չբոլորած Ֆรունզեի փողոցի բնակիչ 10-րդ դասարանի տղա է։ Մարտի 15-ին իրենց շենքի մոտից նաբերման ենթարկվեց բաժին եւ տվեց խոստովանական բացատրություն։ Ձերն արվում են միջոցառումներ հանցագործության գործիկ դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Ինչ վերաբերվում է վեճին, քննարկվել են տարինքին բնորոշ հարցեր։ Հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանոթում Ենթադրյալ Հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճռով։